Ներևս 2 տարի առաջ արվեստի հանգույց հիմնադրամի նախաձեռնությամբ նախաձեռնեցի գորգագործության կարպետագործության վարպետաց դասընթացներ, որի ժամանակ մասնակցեցին մեր Պերթի դարաշրջանից ցանկացողներ ու 12 ուղի։ Եվ ինձ մեջ էին ընկեր Արևիկ Կողանյան և Արմարդ Վարդանյան, որից հետո էլ նախընտրեցինք իրենց գիտելիքները խորացնելով հանդես, նաև հաշվի առնելով, որ գորգագործությունը և կարպետագործությունը մեր տարածաշրջանի ավանդական, մեր տատիկներից, մեր մայրիկներից փոխանցված ժառանգված արհեստ է, որոշեցինք, որ մենք ինքներս շարունակենք և այդ վարպետաց դասերից հետո մեր, այսինքն ձեզ վերադարձնենք այն, ինչ պատկանում է ձեր տատիկներին և մեր նախնիներին, ովքեր որ ժամանակին ակտիվ գործունեությամբ էին զբաղվում։ Ժամանակին բոլորի տներում առաջարկելում կար այս սարքը և կարծես բոլորն էլ զբաղվում էին գորգագործությամբ։ Մայրիկներ իրենց աղջիկների համար, որ պետք է վաղը մյուս օրը կամ տարիները տոնստացնեն, նստում էին, գործում էին իրենց օրնանքով, իրենց երգով, իրենց տաղերով, խաղիկներով, գործում էին գորգեր և կարպետները, և հետո երբ որ ավարտում էին, ամուսնացնելուց հետո նվիրում էին, և ինքը որպես, և ինքը զարդ, և որպես նախշ, և որպես գորգ կամ կարպետ, և նաև մեծ օգնությամբ էներգետիկայի կենտրոն, փոխանցում էին աղջկան, ընտանիքի անդամին, տղային նույնպես, տանում էին և կախտում էին պատին կամ օգտագործում էին կենցաղային տարբեր ոլորտներում։ Հիմա, այսօր մեզ համար ինչի համար շատ կարևոր պատմական, որ ես կանես ներկայիք, օրինակ, այսօր ավելի շատ կարևոր, որ մեր տարիների թողած այսօր մենք արդեն մեկնարկել ենք և այսօր առաջին անգամ պաշտոնապես շարունակում ենք այն առողակարգը, որը ժամանակին եղել է, գորգը կտրում ենք։ Իսկ գորգ կտրելու առողջությունը դա հատուկ տեսակատարությամբ է նայել, այսօր մենք կարող մի քիչ թերի անենք, մի քիչ թույլ բան, բայց կարևորը, որ մենք սկսել ենք այս աշխատանքը և անում ենք։ Եվ որքան կարևոր է, որ մեր գորգերը բոլորը մեր տեղի բուն զարդանախշերն են, մեր գորգերն են, կարպետներն են, տավուշ գորգն են, բեր գորգն են, մեր տարածաշրջանի զուտ, մեր տարածաշրջանի պատկանող զարդանախշերն են և չկա ուրիշ տեղից որևէ զարդ։ Ամբողջ համադրությունը մեր Անանյան Գևորգի զարդանախշերի մասով, աջակցության որպես նկարիչ և Արևլու Արմարդի համատեղ աշխատանքի արդյունքում ձևավորվել։ Հիմա ես կխնդրեմ, որ յուրաքանչյուրը կտրեն մեկ գորգը, որից հետո դուք կտրեք մնացած բոլոր գորգերը։ Հա, ինչով նաև տարբերվում, որ այսօր կտրել ենք մի քանի գորգ ուղղակի, և երկու հատը կկտրեն Արևն ու Ալվարդը, մնացածը կտրեք դուք, կշարունակենք մեր միջոցառումը։ Նորմալա, դե խնդրեմ Արևն ջան կտրեք։ Thank you.
Նարվա վիշապածային բուկ հմսը, մթում կորած խրջիթների արհուր ընկան պատերսը ու հնամյա քաղաքների հազարամյա քարնուսի։ Ուր էր լինեմ, չեմ մորանա ես ողբազան երկերը մեր, չեմ մորանա ոտք դարձրած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոցեն արյունական վերքերը մեր, էլ ես որ կորնավար իմ Հայաստանի արնուսի։ Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, Նարեկացում, քուչակի պես լուսապսակ նկատ չկա, աշխարհացի, Արարատի նման ջերմակ գագաթ չկա, ինչպես անհսփարքի ճամփա, ես իմ ասիս։